Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է, Արարատյան լավատեսությամբ և հպարտությամբ։ Իմ հյուրն է այսօր Paulaner Garden ռեստորանի ավագ խոհարար Ռաֆայել Վարդանյանը։ Ողջույն, Վարդանյան։ Ողջույն ձեզ, ողջույն, պարոն Մամուլյան, շատ լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Լավ եմ, շատ լավ եմ տրամադրված, հարգելի հեռուստադիտողներ, այսօր մի լավ կերակուր պիտի պատրաստենք, ուզում եմ, որ չլքեք հեռուստաէկրանը և ուշադիր դիտեք, տարածված տարբերակներ, տարածված կարծիքներ, այո, թե այս կամ այն մթերքը միասին չի կարելի, այսօր մի քիչ ունենալու ենք այդպես չնախատեսված համադրություն, այո, ոնց որ ես հասկացա։ Շատ լավ, ինչ ենք պատրաստելու, Ռաֆայել ջան։ Պատրաստելու ենք Աղթամար աղցանը, ճիշտն ասած, դա մեր շեֆ խոհարար Էդուարդ Սիմոնյանի մտահղացումն է։ Գովազդվեց Էդուարդ Սիմոնյան, շեֆ խոհարար, Աղթամար։ Ռուսերեն ոնց կասենք, Օյթամարա։ Չէ, Աղթամար։ Աղթամար։ Ռուսներն էլ են Աղթամար ասում։ Ահա, շատ լավ։ Սկսենք։ Սկսենք, բայց Օգտագործում ենք աղցանի մեջ հազար։ Օգտագործում ենք լոլիկ, շատ լավ։ Նեխուր։ Ինչ պիտի անենք։ Լոլիկը, նեխուրը ես ինչ անեմ, կտրատեմ։ Կտրատեք, հա, կտրատեք, պարոն Ինչպես փչացնեմ։ Այ տենց։ Նեխուրը ինչ պիտի, ոնց պիտի կտրատենք։ Սենց այս չափսերի կտրատում ենք։ Այսքան։ Հա, լոլիկը անում ենք 5-6 մասի։ Բոլորը թվարկենք, նեխուրի կոթեր, լոլիկ, լոլիկ, չերի լոլիկ, այսինքն կեռաս լոլիկ։ Ահա, կեռաս լոլիկ։ Հազարի տերևներ։ Հազարի տերևներ, կոտեմ։ Այո։ Ահա, բաստուրմա ունենք, բաստուրման, բայց պետք է չամանի արտազատենք, որովհետև չամանի համերը ավելի շատ սուր են, որպեսզի համերը չխառնվի իրար։ Այս ինչ սոուս է։ Սա ծովաբողկի սոուս է, պատրաստված ծովաբողկի բանը արմատներից և նեխուրից։ ԵՒ նեխուրից։ Սա ինչ է։ Դա խեցգետնի ապխտած պոչ է։ Խեցգետնի ապխտած պոչ։ Աղթամարին առնչվող մեկ բաղադրիչ գտանք։ Եվ ավելացնելու ենք սեղ։ Սեղ։ Վանա լճից։ Վանա լճից, իհարկե։ Շատ լավ։ Դե գնացինք։ Կտրատեցինք նեխուրը։ Նեխուրին, ինչպես բազմիցս նշել ենք, նաև անվանում են մարվանդակ, չէ՞։ Սա այսպես։ Իսկ լոլիկը մեջտեղից և վերջ։ Չէ, 4-5 մասի, 6 մասի, ոնց հարմար է։ Դնում ենք թավայի մեջ։ Եվ բաստուրման չամանից շերտազատում ենք։ Այս աղցանը մտահղացումը նոր է։ Նոր է, այո։ Հասկացանք։ Այսինքն կարող ենք գրանցել որպես նորություն։ Անպայման, անպայման։ Բանջարամրգային աղցան։ Աղցան։ Քանի որ ամառ է, ու բանջարեղենն էլ, միրգն էլ շատ օգտակար է մարդկանց համար։ Ավելացնեմ։ Հա, ավելացնենք, հա, մեջը։ Քանի որ ամբողջ ձմռան ընթացքում մեր օրգանիզմը վիտամինների պակաս է զգացել, այո, հարկավոր է օգտվել առիթից և լրացնել պակասը։ Ավելացնում ենք խեցգետնի ապխտված խեցգետնի պոչիկները։ Դուք եք ապխտում, թե կա վաճառքի։ Վաճառքի կա, բայց մենք էլ ենք ապխտում։ Ահա։ Հիմա կարող ենք ավելացնել արդեն թանձրուկը։ Այո, ինչպես նշեցինք, ծովաբողկ, ծովաբողկ, նեխուր, թանձրուկն է։ Կոթեր։ Ահա։ Իսկ այդ զանգվածը ինչպես է ստացվում։ Հարելու միջոցով։ Այո։ Այո։ Խնդրեմ։ Քարաուզները վերջում պիտի ավելացնենք։ Հա, կարանք հիմա էլ ավելացնենք։ Նորից հիշեցնեմ, օգտագործեցինք քարաուզի կոթեր, լոլիկ, փոքր չափսերի, հազարի տերև, բաստուրմայի միայն մսային մասը, հատվածը, այո, ապխտած պոչիկներ, պոչիկներ, խեցգետնի Եվ սոուսը ստացված ծովաբողկի եւ քարաուզի համադրությամբ։ Այո։ Համը պիտի ստանանք ծովաբողկի սոուսից։ Սոուսից ավելացնում ենք սեխը։ Սեխի համը, բաստուրմայի, խեցգետնի, չգիտեմ։ Ինչ կստացվի։ Դու գիտես։ Համեղ է, պարոն Մամուլյան։ Դու գիտես, չգիտեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, կփորձեք եւ ինքներդ կհամոզվեք։ Ռաֆայելը շատ է ուզում համոզի, որ շատ համեղ է։ Տեսնենք։ Հիմա հավաքում ենք արդեն։ Հավաքում ենք աղցանը ու մատուցում։ Խնդրեմ։ Ձեռքով։ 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 Նախօրոք նշեմ, որ Ռաֆայելին մի կերպ համոզեցինք, որ ձեռնոց չկրի։ Չգիտեմ որքան է, որքանով է հարմար, բայց խոհարարը նախ պիտի հիգիենան պահպանի։ Անպայման, անպայման ձեռնոցը հենց դրա համար է, պատճառը դա է, էլի։ Լավ, հիմա եթե մենք այդպես այս շրջանակի մեջ չլցնեինք, չավելացնեինք, ինչ է աղցանը, աղցանի համար։ Չէ, կարող էինք միանգամից դնեինք ափսեի մեջ եւ մատուցեինք։ Կարող էինք, չէ՞։ Կարող ենք, այո։ Ուղղակի ձևի մեջ, հա, ցանկացանք, որ ավելի գեղեցիկ լինի։ Լավ, ես քեզ մի հնարավորություն պիտի տամ մեր հեռուստադիտողների հետ շփվելու, ինչ ցանկություն ունես, ինչ խորհուրդ, խնդրեմ։ Հեռուստադիտողներին ցանկանանք առողջություն եւ համբերություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այո, համբերենք։ Համբերենք, տեսնենք ինչ կստացվի։ Ձեր անունից շնորհակալություն հայտնեմ անպայման Ռաֆիկին։ Ռաֆիկ ջան, ապրես, շնորհակալ եմ։ Նորարարությունները միշտ հարգի են մեր հեռուստա եթերում, եւ սա նույնպես համարենք նորություն։ Բարեկամներ, փորձենք, տեսնենք, համոզվենք։ Եվ ինչպես միշտ, ուզում եմ, որ միշտ լինենք առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն, բարեկամներ։ Ցտեսություն։ Աղցան աղթամար։ Ապխտած խեցգետնի պոչ 50 գրամ, բաստուրմա առանց չամանի 30 գրամ, սեխ 50 գրամ, նեխուր 20 գրամ, չերի լոլիկ 4 հատ, հազար, կոտեմ, ծովաբողկի թանձրուկ։ Բարեախորժակ։